Երեկ Երևանից հազարավոր կիլոմետրեր հեռու իսպանական Գրանադա քաղաքում եւ Ռուսաստանում Վալդայի ակումբում տեղի են ունեցել իրադարձություններ, որոնք ուղղակի առնչվում են մեզ ու մեր ճակատագրին։ Դեռ նախորդին եւ պարզ դարձավ, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ցուցադրաբար Գրանադա չի մեկնելու, կարելի էր մեծ վստահությամբ պնդել, որ այդ հարթակը տապալվել է։ Ալիևի մոտիվների մասին նույնպես խոսել ենք։ Ալիևը եվրոպական հարթակից ստացել է առավելագույնը։ Հիմա նրա առաջնահերթությունը տրանսպորտային հաղորդակցությունն է, կամ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Այս հարցում Ալիևի հիմնական խոսակիցներն անշուշտ Էրդողանն ու Պուտինն են, ինչի հետևանքով էլ վերացել են Ալիևի Գրանադա մեկնելու մոտիվացիան։ Այնուամենայնիվ Փաշինյանը մեկնեց Գրանադա ու Եվրամիության, Ֆրանսիայի նախագահների, Գերմանիայի կանցլերի հետ համատեղ հայտարարություն հրապարակեց, մենք հիմա տեսնում ենք այդ հանդիպման կադրերը։ Ընդունված փաստաթղթի բովանդակության մանրամասին անդրադառնալ չարժե, որտեղ այն Պրահայի հայտարարության ոգով է, բացառությամբ այն տխուր կոնսենսուսի, որ Լեռնային Ղարաբաղի խնդիր, Լեռնային Ղարաբաղ առհասարակ այլևս գոյություն չունեն։ Ու այս համատեքստում առնվազն տարակուսելի է Հայաստանի իշխանության ներկայացուցիչների հրճվանքը։ Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը գրել է, մեջբերում է. Հայաստանը Գրանադայում ինչ ցանկացել է, ստացել է, հասնելով լուրջ հաղթանակի։ Անգլավների թեմա չի քննարկվել, միջանցքի թեման փակ է, մեջբերման ավարտ է։ Ինչ հաղթանակի մասին եք խոսում? Արցախի հայաթափության, տունտեղ կորցրած արցախցիների, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում գտնվող ադրբեջանցիների, Ռուսաստանի հետ գել լարված հարաբերությունների, ՄԱԿ դիտորդների տարօրինակ զեկույցի, թե Մակրոնյանի հայտարարության, որ Ադրբեջանի դեմ պատժամիջոց կիրառելն արդյունավետ չէ։ Ի դեպ, անկլավների ու միջանցքի թեման փակված համարել չի կարելի, որովհետև Ադրբեջանը ցուցադրաբար Գրանադայում չէր ու նման պարտավորություն չի ստացել։ Հիմա գնանք Վալդայի ակումբ, որտեղ երեկ ելույթ էր ունենում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ու բնականաբար դարձյալ անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի շուրջ ծավալված իրադարձություններին և ըստ էության Փաշինյանին պատասխանատու համարել ստեղծված իրավիճակի համար։ Գիտենք մեկ հատված Պուտինի ելույթից։ Теперь вы упомянули про уважаемого мною председателя Евросовета господина Мишеля. Вот в Праге, значит, в Праге в осенью 2022 года, вот под эгидой господина Мишеля, потом президента Франции Макрона и господина Шольца, канцлера ФРГ, собрались и лидеры Армении, и Азербайджана. И там подписали заявление, понимаете? Заявление, из которого вытекает, что Армения признала Карабах частью Азербайджанской республики. Более того, руководители делегации, руководители Армении прямо назвали территорию Азербайджана в квадратных километрах, в которую, безусловно, входит и Карабах. И подчеркнули, что они признают суверенитет Азербайджана в рамках Азербайджанской ССР, входившей в свое время в состав СССР. Ասել թե Պուտինը նորություն է բացահայտել, անկեղծ չի լինի։ Այս միտքն արդեն ամիսներ շարունակ հնչեցնում են Ռուսաստանի առասկային բոլոր դեմքերը, եւ բացի այդ, Ռուսաստանի նախագահի այս պնդումը շատ մոտ է իրականությանը։ Ի վերջո Պրայի հայտարարությունը շրջադարձային էր, այն փոխեց նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ հաստատված ստատուս քվոն։ Լեռնային Ղարաբաղի խնդիրը դարձրեց Ադրբեջանի ներքին հարց,
ու ապա լեգիտիմացրեց ռուսական խաղապահ առաքելության առանց այն էլ խախուտ մանդատը։ Այս հարցում պատասխանատվությունը Փաշինյանի ուսերին է, ու այստեղ դժվար է վեճ ունենալ Պուտինի հետ։ Մյուս կողմից Արցախում տեղի ունեցած ցեղասպանության օրերին ռուսական խաղապահ առաքելության անգործությունը, երբ էթնիկ զտումների ենթարկվեց Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, կալանավորվեց Արցախի ռազմաքաղաքական էլիտան, բազմաթիվ հարցեր է առաջացնում, որոնք հասցեագրված են հենց Մոսկվային։ Բայց գանք հիմնական հետևությանը։ Փաշինյանը չպետք է ցուցաբերեր այնպիսի անպատասխանատու վարկագից, որն ալիբի դառնար Մոսկվայի համար իր քաղաքականության պատասխանատվությունը Երևանի փխրուն ուսերին թողնելու համար։ Իլհամ Ալիևն ու Նիկոլ Փաշինյանը տվել են իրենց համաձայնությունը։ Հոկտեմբերի վերջին Բրյուսելում կկայանա երրակողմ հանդիպում Ալիև Միշել Փաշինյան ֆորմատով։ Ինչպես տեսնում եք, Ալիևը հասավ իր ուզածին, և նոր հանդիպմանը այլևս մակրոնը չի դիմելու։